Ողջույն, եթերում հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբաջանյան, այս օրերին մի քանի կարևոր տեղեկություններ ստացվեցին, որոնց վերաբերյալ կարծես թե ստվերումներ եղան Երևանում ընթացող այս իրադարձությունների ֆոնին, դրանցից մեկը վերաբերում էր ԵԱՀԿ գործող նախագահի այցին եւ Երևան այսօր նաեւ Բաքու, մասնավորապես Բաքվում ԵԱՀԿ նախագահի հետ հանդիպման ժամանակ Ալիևը մի հայտարարություն էր արել Մինսկի խմբի հետ կապված։ Ես մեջ բերեմ այդ հայտարարությունը։ Ալիևը ասել էր, որ պետք է լուծարվի Ղարաբաղյան հակամարտության կարգավորման երկարամյա միջնորդ Մինսկի խումբը եւ նրա պնդմամբ հայկական կողմը այդ հարցում ընդդիմանալու որևէ պատճառ չունի։ Նշվում է, որ եկել է ԵԱՀԿ Մինսկի խումբը եւ դրա հետ կապված բոլոր ինստիտուտները վերացնելու ժամանակը եւ ադրբեջանական կողմը այդ հարցը բարձրացրել է եւ չկա որևէ պատճառ, որ հայկական կողմը համաձայն չլինի սա մեջբերում էր հանդիպման ընթացքում։ Ալիևը կրկին քննադատել է Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի գլխավորած միջնորդական առաքելությունը եւ պնդել, որ Եռանախագահների ինստիտուտը ծառայել է ադրբեջանական տարածքների օկուպացիայի շարունակությանը։ Ոնց կգնահատեք այս հայտարարությունը եւ նաեւ այցը եւ Երևան այսօր նաեւ Բաքու։ Նախ մինչեւ Բաքվում Ալիևի արած հայտարարությունը, հիշենք, նախորդին Երևանում ԵԱՀԿ գործող նախագահի կարևոր հայտարարությունը առ այն, որ Ղարաբաղի հարցը փակված չէ, եւ նաեւ ֆիքսենք, որ Ադրբեջանը իր այդ ձգտման մեջ միայնակ չէ, մենք տարիներ առաջ հիշում ենք, մոտ 2 տարի առաջ էր Լավրովը Արադ Միրզոյանի հետ հանդիպման ժամանակ մի հետաքրքիր դեպք պատահեց, երբ հայտարարեց, որ Մինսկի խումբը որպես այդպեսին գոյություն չունի, Արադ Միրզոյանը հակադարձեց նրան, ասաց, որ որևէ մեկը չի վերացրել մանդատը, որը ԵԱՀԿ կոնֆերանսն է, Մինսկի խմբի կոնֆերանսն է վերապահել Մինսկի խմբի համանախագահությանը Ռուսաստանին, Ֆրանսիային եւ Միացյալ Նահանգներին, եւ մենք հասկանում ենք, որ այս ուրեմն ուղղությամբ Ադրբեջանը եւ Ռուսաստանը շատ համաձայնեցված են աշխատում։ Հասկանալիորեն Ռուսաստանը միանձնյա ուզում էր տարածաշրջանի անվտանգության հիմնական դերակատարն ու պատասխանատուն լիներ։ Մեզ համար չափազանց հասկանալի են Ադրբեջանի մոտիվները։ Ես որպես գաղտնիք նշեմ, որ Ալմաթիում քննարկման առարկա է եղել նաև այս հարցը։ Ադրբեջանցիները շատ անհանգիստ են եղել, որ վերջերս մենք Ֆրանսիայից պաշտոնյա ենք ընդունել մեր տարածաշրջանի պատասխանատու, եւ նրան ներկայացրել ենք որպես Մինսկի խմբի ֆրանսացի համանախագահ։ Բայց որքան ավելի ու ավելի հետևողական է լինում իր այս նպատակադրման մեջ Ադրբեջանը Ղարաբաղյան թեման առասարակ փակելու, այնքան միջազգային կառույցների համար կարծես Լեռնային Ղարաբաղի հակամարտության չկարգավորված լինելու հարցը ավելի ու ավելի շատ է ընդգծվում։ Օրինակ, պատելի այսօրվա հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում առաջին բարերն են, ցանկ պատահական ձևակերպումներ չեն, եւ առասարակ չափազանց կարևոր է, որպեսզի հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման այս գործընթացը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շարունակվում է, որևէ կերպ ուրեմն կապ չունենա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման, իսկ այդ հակամարտության կարգավորման մեր նոր ընկալումները առնվազն այն մասին են, որ իրավունքների վերականգնումը պիտի մենք կարողանանք ապահովել, եւ միջազգային մեխանիզմներ, այնպիսի անվտանգային մեխանիզմներ պիտի կարողանանք ուրեմն ապահովել, որոնք թույլ կտան արցախցիներին, նրանց ովքեր ցանկանում են վերադառնալ իրենց բնակավայրեր, կարողանան անարգել այնտեղ ապրելու հնարավորությունը։ Բայց հայկական օրակարգում հիմա կա։ Ես կարծում եմ, որ առասարակ այն քննարկումները, որոնք մենք միջազգային դատարաններում ունենք, օրինակ ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարան, ICC-ում նոր գործ է, գիտեք, Միացյալ Նահանգներում գործող արդարության եւ ճշմարտության այդ դաշինքը փաստաբանների հայց է ներկայացրել միջազգային քրեական դատարան, որտեղ նկարագրվել են Արցախի տարածքում օրինակ ադրբեջանցիների գործած հանցագործությունները։ Հիմա Հայաստանը եւ Հայաստանի անդամակցությունը միջազգային այդպիսի կարեւոր հեղինակավոր դատարաններին եւ Արցախում տեղի ունեցած դեպորտացիան, ոչ թե էթնիկ զտումները, որոնք ուղղակի ցեղասպանական իրադարձություններ են, շարունակում են մնալ մեր օրակարգում։ Ես կարծում եմ, որ կարող է քաղաքական իմաստով այսօր նույնիսկ պատեհ չէ, որ մենք հայտարենք, որ դա մեր օրակարգում է, բայց մենք չենք կարող միջազգային նաև դերակատարների, մեր գործընկերների, այդ թվում օրինակ Եվրախորհրդարանի բանաձևերից դուրս դնենք այն հարցերը, որոնք վերաբերում են
արցախցիների, նրանց իրավունքներին եւ արցախի տարածքում նրանց անվտանգ ապրելու ուրեմն հնարավորություն ստեղծելու միջազգային հանրության ջանքերին։ Եվ այստեղ մենք պիտի հնարավորինս կոմունիկացված հաղորդակցենք միջազգային մեր գործընկերների հետ, հատկապես Միացյալ Նահանգների, Ռուսիա եւ Ֆրանսիայի հետ, ովքեր շարունակում են մնալ եւ ջատագովը լինել պահպանման Միսկի խմբի եւ որևէ կերպ կարծում եմ մեր օրակարգից չպետք է դուրս գա Միսկի խմբի չեղարկման հարցը։ Դուք ասացիք, որ մենք թույլ տանք չեղարկման հնարավորություն։ Ունեք տեղեկություն, որ Ալմատիում հանդիպման ժամանակ արտգործնախարարների թերևս դա նկատի ունեն։ Այո։ Քննարկվել է նաեւ այս Միսկի խմբի հարցը եւ դա Ադրբեջանի համար կարեւորություն է ունեցել։ Ինչ կոնտեքստում է քննարկվել եւ հայկական կողմը ինչ դիրքորոշում է ունեցել հարցի վերաբերյալ։ Հավանաբար գիտեք, որ Ալմատիու առաջընթաց հնարավոր չի եղել արձանագրել, որքան էլ որ տարօրինակ է։ Եթե Բերլինում փակուղի էինք մենք մտել, հենց այս բնակավայրերի, Տավուշի բնակավայրերի պատճառով, ադրբեջանցիները ասում էին, որ մենք այլևս չենք խոսելու ձեզ հետ, մինչև այս բնակավայրերի հարցերը չլինեն։ Եվ եթե հիշում եք վարչապետի նախավերջին ասուլիսում, ստեղության գույժ էր հնչում այն մասին, որ այս տարածքները եթե չտանք, շաբաթվա վերջին պատերազմ է լինելու։ Եվ դրանից հետո տեղի ունեցան դրամատիկ իրադարձություններ, որոնք պիտի անպայման համատեքստը հասկանալու համար նկարագրենք, թե ինչ տեղի ունեցավ եւ ինչու եկանք այս հանգրվանին հասանք եւ Ալմատին ինչի այդքան անպտուղ ելք ունեցավ։ Ինչու մեզ համար շահեկանորեն փոխվեց իրավիճակը Տավուշում։ Ի վերջո մենք տալիս էինք այդ տարածքները դրա դիմաց ոչինչ չստանալով։ Եթե հիշում եք, ոչ սահմանազատման, ոչ սահմանագծման գործընթաց կար, ոչ Ալմատի վերաբերյալ համաձայնություն կար Ադրբեջանի կողմից, մենք տալիս էինք, որպեսի պատերազմ չլիներ։ Բայց տեղի ունեցան մի շարք ուշագրավ, այսպես դրամատիկ միջազգային գործընթացներ, զարգացումներ, հատկապես ուզում եմ վկայաբերել Բլինքենի եւ Ֆրանսիայի արտգործնախարարի հանդիպումը Ֆրանսիայում, Մակրոնի եւ Բլինքենի հանդիպումից առաջ ասուլիս, որտեղ Ֆրանսիայի արտգործնախարարը չափազանց կոշտ որակումներ տվեց Ադրբեջանի վարկագծին, Բլինքենի կողքը կանգնած եւ ըստ էության Ադրբեջանի սպառնալիքների վերաբերյալ հստակ միջազգային գնահատականներ տրվեցին, որոնց արդեն հաջորդեց հեռախոսազանգը Բլինքենի, որտեղ արդեն մենք տեսանք, որ Ադրբեջանը գնում է Ալմատիի չակագրի սկզբունքների պարտադրանքով է Ադրբեջանը համաձայնեցված եղել է հստակ համաձայնեցված աշխատանք եւ Ֆրանսիայի հետ եւ Եվրամիության հետ եւ Միացյալ Նահանգների մասնակցությամբ եւ առասարակ ապրիլի 5-ին Հայաստանի քաշային կարգն է փոխվել, որը ստիպել է Ադրբեջանին գնալ ուրեմն այս ինչու արևմուտքը այս դեպքում Միացյալ Նահանգները պիտի ղազախական հարթակը որտեղ Ադրբեջանը վախենում է առասարակ արևմտյան որևէ հարթակում շարունակել բանակցություններ եւ ես ձեզ կարող եմ հավաստիացնել, որ մինչեւ տարեվերջ առնվազն մինչև նոյեմբեր, նոյեմբերի 11, երբ կոպ 29-ը պիտի լինի, Ադրբեջանը չի բանակցելու արևմտյան որևէ հարթակում։ Եվ մեզ համար ինչի էր հարմար ղազախական հարթակը, որտեղ Ղազախստանը նաև նախ արևմտյան թրակի, արևմտյան մատրիցայի մեջ է հայտնվել, հետաքրության գոտում է հայտնվել միջին միջանցքի պատճառով, նրանք անձնական շահագրգռություն ունեն, որպեսզի կարողանան ուրեմն Մեղրիի ճանապարհը գործարկել եւ իրենք այդ ուղությունը կարողանան շահավետորեն ուրեմն օգտագործել միջին միջանցքի հնարավորությունները։ Ղազախստանը ողջունեց մոտ շաբաթ եւ կես առաջ Ալմատի հրճակագրի սկզբունքների հիման վրա համանազատում եւ համանագծում անցկացնելու Հայաստանի եւ Ադրբեջանի հանձնառությունը։ Հաշվի առնելով, որ հետխորհրդային տարածքում առասարակ այդպիսի միջ-սահմանային լրջագույն հարցեր կան եւ դրա մեծագույն սպառնալիքը Ռուսաստանն է, որը ինքը թեև 91 թվականի դեկտեմբերի 21-ին ստորագրել է այդ հրճակագրի տակ, խախտել է Վրաստանի, Ուկրաինայի եւ առնվազն Մոլդովայի տարածքային ամբողջականությունները, Ղազախստանը ապագա հետագա հնարավոր սպառնալիքները կանխելու համար ողջունելով մեր դեպքում Ալմատիի
հրճակագրի հիման վրա սահմանազատում եւ սահմանագծում անցկացնելու այս քայլով ըստ էության հայտնվում է առասարակ արևմտյան այն ուղեծրում, որտեղ Ալմատին դառնում է միջազգային հանրության համախոհություն մինուս մեկ, մինուս Ռուսաստան, այսպես մոդելի առանցքային դերակատար։ Եվ եթե հիշում ենք Ղազախստանի նախագահի այցերը եւ Ադրբեջան եւ Հայաստան ստեյության հնարավորություն տվեցին, որպեսզի այո մենք օգտվենք այդ հարթակից եւ այնտեղ հանդիպում ունենանք։ Ակնհայտորեն Բերլինից հետո, բայց այլընտրանքային որևէ բան չի դառնա, չէ՞, բանակցությունների համար, չէ՞, որ սա ուղակի հարթակ է, որտեղ կողմերին բերել են եւ դրանք քննարկումներ են ունենում, այսինքն միջնորդության մասին պաշտոնյաները տպավորություն են ստացել, որ կարող է Ղազախները նույնիսկ միջնորդության ձգտեն, հաշվի առնելով իրենց տնտեսական շահերը կապված միջին միջանցքի հետ։ Ես առհասարակ պիտի ասեմ, որ եւ այցերը Մակրոնի եւ Քեմերոնի այցը վերջին ամիսներին Կենտրոնական Ասիա, Ղազախստան, Ուզբեկստան ավելի են ընդգծում այդ տարածաշրջանի հետաքրությունները արևմուտքի համար։ Եվ այս իմաստով Ղազախստանի ներգրավումը հակամարտության կարգավորման այս գործընթացում մեծ հաշվով մենք դիտարկում ենք նաև համաձայնեցված արևմուտքի հետ, հատկապես եթե հիշում եք մոտ մեկ շաբաթ առաջ պետքարտուղարության արձագանքը եղավ այն, որ Բլինքենը առասարակ այս հակամարտությունը եւ հակամարտության հետ կապված այս համանազատման սահմանագծման գործընթացը պահում էր անձնական վերահսկողության տակ։ Ինչը նշանակում է, որ պետքարտուղարը ամեն առավոտ առնվազն տեղեկանք է ստանում զարգացումների վերաբերյալ։ Իսկ սա իր հերթին նշանակում է, որ մենք հանգիստ կարող ենք այդ հարթակը առայժմ օգտագործել ադրբեջանցիների հետ խոսելու համար։ Ասեմ, որ այն փակուղին, որ տեղի էր ունեցել Բերլինում, այս բնակավայրերի պատճառով որևէ կերպ չի օգնել, որպեսզի մենք կարողանանք էական առաջընթաց արցանագրել բանակցային գործընթացում կապված պայմանագրի տեքստում հղման հետ։ Գիտեք, մենք հիմա մեր գլխավոր խնդիրը Ալմատիի վերաբերյալ հղում ունենալն է խաղաղության պայմանագրի տեքստում։ Թեև Ադրբեջանը հիմա սահմանազատման սահմանագծման այս համաձայնության մեջ ո՞նց է ստացվել հաջողվել Ադրբեջանին բերել նրան, որ համաձայնվի սահմանազատում իրականացնել Ալմատիով, որը չի հաջողվում, օրինակ հղում չի հաջողվում ձեռք բերել Ադրբեջանի պարագայում խաղաղության հնարավոր բանակցություններում համաձայնագրում։ Ադրբեջանը հույս ունի, որ այնուամենայնիվ նոեմբերին Միացյալ Նահանգներում ընտրություններից իր համար շահեկան ելքը եւ ուկրաինական ճակատում հնարավոր զարգացումները կարող են ընդհանրապես ակտուալ չդարձնել խաղաղության պայմանագիրը եւ հղման բացակայությունը նրա ձեռքերը ազատ կթողնի, դրանից հետո այնպես իրերը դասավորել, ինչպես ինքն է ցանկանում։ Մեր խնդիրն է, որպեսզի դա որևէ կերպ չպայմանավորենք, ուրեմն թե Միացյալ Նահանգների ընտրությունների եւ թե բնականաբար ուկրաինական ճակատի զարգացումների հետ, որտեղ բայց հասկանում ենք, որ դրանք այս կամ այն կերպ առնչվում են, բայց շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք իրապես հասցնել մինչև նոեմբերի 11-ը, մինչև COP29-ը։ Իդեպ դա այն համաձայնությունն է, որի դիմաց մենք պաստորեն նաև 32 գերեվարված մեր տղաներին կարողացանք հետ բերել, բայց սա նաև միջազգային հանրության կարծես վերջնագիրն է, եթե Ադրբեջանը ցանկանում է պատշաճ մակարդակով ներկայություն միջազգային ուրեմն առաջնորդների Բաքվում COP29-ի շրջանակներում, ուրեմն թե Մեծ Բրիտանիայի վարչապետը Սունակը եւ թե կարծես Միացյալ Նահանգները տարբեր առիթներով ակնարկում են, որ COP29-ը ուղղակի կարող է տապալվել, եթե Հայաստանի հետ առնվազն շրջանակային համաձայնագիր կամ խաղաղության վերջնական պայմանագիր չստորագրվի։ Երկու կողմն էլ ամեն դեպքում պարոն Բաբաջանյան խոսել էին նոեմբերին հնարավոր կամ ցանկալի խաղաղության պայմանագիրը կնքելու մասին, եւ Ալիևը եւ մեր կողմում մեր ղեկավարություն դրա մասին խոսել էր, դա հավանական սցենար է։ Նայեք, ինձ համար ես առասարակ շատ սկեպտիկ եմ այս զարգացումների վերաբերյալ, բայց ես շատ կողմ եմ, որպեսզի մենք խոսակցությունը շարունակենք, որտեղ խոսակցության այլընտրանքը
ուղղակի պատերազմն է կամ այսպես լոկալ էսկալացիան։ Ադրբեջանցիները նաև նոր իրավիճակ ունեն Հայաստանում, ռուս սահմանապահների դուրս գալը իրենց համար բավական լուրջ անհանգստացնելու։ Իմ հաջորդ հարցը հենց դրան էր վերաբերում, սա այն հարցն էր, որի մասին էլի տեղեկություններ ստացվեցին օրերս եւ էլի ցույցերի պատճառով դրանք կարծես թե մի փոքր ստվերվեցին։ Հասկանանք նախ ինչու եւ ինչպես է ձեռք բերվել համաձայնությունը, որ Հայաստանի մարզերից ռուս սահմանապահները զինված ուժերը պիտի դուրս գան բացառությամբ երկու կետի՝ դա հայ-թուրքական եւ հայ-իրանական հատվածն է։ Ինչու՞ չի ինչ են դուրս գալիս մյուս տեղերից, դուրս չեն գալիս այս երկու կետերից։ Ոնց է դա հնարավոր։ Իդեպ ես շատ լավ, իդեպ ես ռուսական կողմի ձևակերպումը մեջ բերեմ, իրենք ասում էին, որ Երևանի խնդրանքով է, որ ռուս սահմանապահները այս երկու կետում մնում են, մնացյալ հատվածներից դուրս գալիս, խնդրեմ։ Ինչու է Ադրբեջանը անհանգիստ, որ ռուսները դուրս են գալիս, որտեվ ռուս-ադրբեջանական ռազմավարական գործակցության վերաբերյալ համաձայնագրի համաձայն, որը կնքվել է 2022 թվականի փետրվարի 22-ին 23-ին, ամենօրյա ռեժիմով Հայաստանում տեղակայված ռուս սահմանապահները տեղեկություններ էին փոխանցում Ադրբեջանին։ Ընդհանրապես մեր սահմանի իրավիճակի վերաբերյալ, եւ հիմա իրենք այդ կարևոր աղբյուրից զրկվում են։ Ինչպես է ստացվել։ Ես կարծում եմ, որ հենց այս հանգամանքները հաշվի առնելով նաև Հայաստանը վերջապես ունեցավ այդ խիզախությունը, այս հարցը ռուսների առաջ դնելու եւ որևէ պայմանագրային հիմք չունեցող այս իրենց ներկայությունը արևելյան սահմանին, Ադրբեջանի հետ սահմանին, ժամ առաջ այդ սպառնալիքը, որտեղ նրանց ներկայությունը ինքնին սպառնալիք էր այս տարածաշրջանում, եւ անընդհատ բորբոքելով, այսպես արնահոսության ռեժիմը թույլ չտալով, որպեսի ուրեմն վերանա։ Ինչու, օրինակ, պատկերացրեք 2022 թվականից ի վեր, հոկտեմբեր ամսից ի վեր, մենք երբ որոշվեց, որ ուրեմն ժամանակավոր ապա մշտական տեղակայմամբ եվրոպական քաղաքացիական առաքելության ներկայացուցիչները պիտի տեղակայվեն այդ սահմանին, մենք փաստորեն չենք ունեցել խոշոր այսպես լայնածավալ հարցակում, ունեցել ենք Վարդենիսի հատվածում զոհ ենք ունեցել 1 զոհ, եւ ամենամեծը այս ընթացքում ունեցել ենք ներքին հանդում փետրվարին 4 զոհով։ Դա այն հատվածն էր, որտեղ ռուսներն էին եւ որտեղ հասանելիություն ունեին եվրոպացի եւ եվրոպայի քաղաքացիական ռակելության ներկայացուցիչները։ Փաստորեն ներքին հանդից արդեն նրանք դուրս են եկել, սևակավանից դուրս են եկել, եւ ես հույս ունեմ, որ այն պայմանավորվածությունները, որ հիմա միջազգային մեր գործընկերների հետ մենք կայացնում ենք, նաեւ տեխնիկական այնպիսի հագեցվածություն ունենալու ամբողջ սահմանի երկայնքով եւ այդ սպառնալիքը դուրս դնելու արդյունքում մենք իրապես էական լիցքաթափում ենք ունենալու, որովհետև նաև չպիտի մոռանանք, որ ռուսների գործընկերը այս տարածաշրջանում ոչ Հայաստանն է, ոչ նույնիսկ Ադրբեջանն է, կոնֆլիկտն է։ Եվ կոնֆլիկտի հնարավոր բորբոքումը եւ շարունակությունը, իրենց ներկայությունը այնտեղ հենց այդ կոնֆլիկտին լուծում չգտնելու ուրեմն համար է, եւ ես կարծում եմ, որ բացակայությունը կոնֆլիկտի լուծում կտամ ես։ Իհարկե, ավելի մեծ կմոտեցնի, որովհետեւ իրենց ներկայությունը այդ սահմանին մի բանի համար էր, որպեսի սահման չլինի հայ-ադրբեջանական։ Լավ, ռուսական կողմը ինչու ասում, որ մեր խնդրանքով է, որ երկու կետերում իրենք պիտի շարունակեն իրենց ծառայությունը։ Որովհետեւ մենք ունենք նախ պայմանագիր, խնդրանքը չգիտեմ, բայց կարող եմ ձեզ ասել, որ Ռուսաստանի այն նախագահի այն հարցադրմանը, որ արդյոք ուզում եք, որպեսի մենք Իրանի եւ Թուրքիայի սահմաններից էլ դուրս գանք, Հայաստանը ասել է, որ մենք համաձայնագիր չունենք արևելյան սահմանի վերաբերյալ։ Միջդեռ համաձայնագրեր ունենք Իրանի եւ Թուրքիայի հետ սահմանի հետ կապված, եւ մենք այս պահին առնվազն այդպիսի խնդիր չենք տեսնում ոչ Իրանի եւ ոչ Թուրքիայի սահմանի վերաբերյալ։ Սա է հարցը, եւ կարծում եմ չափազանց լեգիտիմ ու չափազանց հաջողված արդյունքներ են ցրել։ Ամփոփում ենք զրույցը, մենք քիչ ժամանակ ունենք շարժումը, որը տեղի է ունենում Երևանում, ոնց եք գնահատում, ըստ ձեզ որ փուլում են ու ինչ զարգացումներ կլինեն։ Ես ճիշտ ասած տեսնում եմ ռադիկալիզացիա տրամադրությունների, որքան նոսրանում են այս շարժման շարքերը, այնքան ավելի ռադիկալ խոսույթ է հայտ գալիս, ռետորաբանությունն է ավելի կտրուկ ու սուր դառնում, ու սա իր հերթին, քանի որ մենք գիտենք, թե այդ վեգարի յետևում ովքեր են թաքնված, թե ներսում եւ թե արտաքին
պատվիրատուները, հատկապես մենք արդեն լսեցինք նաև նախկին դիվանագետների կողմից, հստակ ֆիքսվեց, որ նրանք ռուսական այսպես պատվեր են կատարում, հատկապես Ալմատի վերաբերյալ նրանց արձանագրումները, թույլ է տալիս պնդելու, որ այս շարժման թիրախը նաև սահմանազատման սահմանագծման վերաբերյալ այն պայմանավորվածություններն են, որոնք կայացվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև, և խափանել այդ գործընթացը։ Նախորդին, օրինակ, հայտարարվեց, որ իրենց թիրախը վաղը Մհեր Գրիգորյանի և Մուստաֆայևի կողմից արձանագրությունների ստորագրումը խափանելն է, որից հետո պրոտոկոլները պիտի ուղարկվեն ազգային ժողով վավերացման, թույլ չտալ, որպեսզի այդ վավերացման գործընթացը լինի, ինչի համար։ Հասնել նրան, որպեսզի Ադրբեջանը այլևս որևէ խնդիր չունենա, լեգիտիմ առիթ ընծայել Ադրբեջանին, Հայաստանի վրա հարցակում իրագործելու արդյունքը Երևանում իշխանապողության հասնելու ռուսական պլանի միակ հնարավորությունը մնացել է Ադրբեջանի հարցակումը Հայաստանից, Հայաստանի սահմանի որևէ հատվածից Հայաստանի սուվերեն տարածքի վրա։ Սա է մնացել այս խմբի ուրեմն հույսը, որ իրենք միջոցների մեջ խտրություն չեն դրել, և մենք տեսանք, թե իրենք ոնց են եկեղեցին գործիք դարձրել իրենց նենք հակապետական գործունեությունը իրագործելու համար։ Անվստահությանը չեն հասնի։ Ես կարծում եմ, որ այդտեղ շատ կարևոր է հասկանալ այդ վերջին պատգամավորի իշխանցակայանի հարցերը ինչպես են, իմ ունեցած տեղեկություններով չկա համաձայնություն այդ վերջին պատգամավորի, և ես շատ չէի ուզի, որպեսի խորհրդանում այդպիսի հարց քննարկվեր։ Փոխարենը իրապես, եթե ուզում են անվստահություն հայտնել, թող դնեն մանդատները, ստեղծեն քաղաքական ճգնաժամ և գնանք նոր ընտրությունների ու տեսնենք, թե իրենք ինչ են ստանալու, որտեվ այսպես բան անել, որ ընտրություններ պիտի լինեն և որին պիտի այս ուժերը չպիտի մասնակցեն, կներեք, այդ ստացվում է, որ իրենք փաստորեն ուզում են ուղղակի իշխանություն ուզում հասնել։ Լավ, ընդհանուր առմամբ, պարոն Բաբաջանյան, եկեղեցին ինքնին ինստիտուցիոնալ կառուցվածքով աջակցում է այս շարժմանը, թե ոչ։ Այ այս շատ կարևոր հարց է, որին շատ կուզեմ անդրադառնալ։ Ես շփվում եմ և հարաբերվում եմ եպիսկոպոսների հետ, մոտ 7 եպիսկոպոսների հետ կոնստանտ կապի մեջ եմ, և նրանք հավաստիացնում են, որ Մայրաթորը այս ամենի հետ կապ չունի։ Ես ուզում եմ հավատալ, որ ամենայն հայոց կաթողիկոսը հասկանում է այս շարժման բերած հնարավոր վնասները հայ եկեղեցուն, որտեվ տեղերում այսօր արդեն քահանաները դժվարություններ ունեն հարաբերվելու քաղաքացիների հետ, որտեվ այս ամենը նաև այսպես մեծ դժգոհություն է առաջ բերում ոչ թե առանձին հոգևորականների, այլ եկեղեցու որպես ինստիտուտ, այդ ինստիտուտի դեմ։ Եվ ես հույս ունեմ, որ վերջին օրերի զարգացումները եկեղեցում, հատկապես ուրբաթ օրվա Գերագույն հոգևոր խորհրդի արտահերտ նիստի այսպես քննարկման առարկան, ըստ որի վերաբերը ասել է, որ ինքը օրտնել է Սրբազանի գործողությունները Տավուշի թեմում, որոնք վերաբերել են Տավուշի թեմի գյուղացիների ընդհանուր անհանգստություններին և նրանց կարիքներին, բայց այդ քայլերթը և այս շարժումը որևէ առնչություն չունի եկեղեցու ուրեմն Հովանիի հետ և օրդնության հետ, և վեհապարի պատկերացումն է, որ Բագրատ Սրբազանը պետք է այս շարժման առաջնորդությունը հանձնի քաղաքական ուժերին, և եթե ուզում է, կարող է աջակցել, բայց ինքը չի կարող առաջնորդել։ Ի վերջո, ես ձեզ կարող եմ ասել, որ եկեղեցական կանոնական ահռելի խախտումներ են տեղի ունեցել, որտև երթմամբ, երբ Բագրատ Սրբազանը դարձել է կուսակրոն քահանա, ինքը բացի եկեղեցու, բացի հայրերի, բացի ավետարանի աստվածաշնչի քարոզից այլ քաղաքական տեքստ ասելու իրավունք չի ունեցել, և այսօր, եթե կարգապահական հանձնախումբը քննի Բագրատ Սրբազանի հայտարարությունները, այդտեղ շատ լուրջ ուրեմն գործընթացների հիմք կարող է դառնալ։ Ես հույս ունեմ, որ Մայրաթորը, ամենայն հայոց կաթողիկոսությունը հասկանում է, որ սա այս դեպքերի նման զարգացումը կարող է սասանել իսկապես գահը ամենայն հայոց կաթողիկոսության, և այս նկատառումներից ելնելով ժամ առաջ վեհապարը պիտի խոսք ասի։ Ի վերջո մենք չենք կարող նստել ու սպասել և մտածել կա Մայրաթորը այս ամենի ետևում թե ոչ, պիտի լինի հայտարարություն, Մայրաթորը պիտի ցույց տա, որ ինքը որևէ առնչություն չունի և մաս չունի այս գործընթացներին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։